Armenia TV եթե ում ենք շարունակում ենք բացահայտել բար առնագրի բանասեր เคյթի Կունդակչյանի կյանքն ու գործունեությունը բարձր դեստիկին Կունդակչյան ինչպես է։ Բարձր, են շնորհակալություն, լավ։ Դեկինգ Կունդակչյան աշխատանքային գործունեության մասին եմ այսօր ուզում ծրուցել ձեզ հետ։ Ինչ աշխատանքային գործունեություն եք ծավալել, քանի որ գիտենք դա շատ ընթարցակ է։ Կուզեմ մի փոքր խոսaik բար առնագրությունից, ինչ գրքերի հետ եք ընթերապես առնչվել։ Ես շատ կար ժամանակ աշխատել եմ Երևանի պետական համալսարանի գիտական գրադարանում տարբեր աշխատաներով, իհարկե, վերջում աrcեն աշխատել եմ հայագիտական կենտրոնում, որտեղ մշակութային ղերռնի բաժնի աշխատակից։ Եվ դա հետևում է այն բանին, որ սկզբնական շրջանում սովետական տարիներին շատ մասնակցել եմ գիտարշավների կամ ցովորական արխիվների Վրաստանի եւ Ադրբեջանի սահմաններում գտնվող հայկական բնակավայրերի հետազոտությամբ եղել եմ եղելեմ Ջավախքի բոլոր շրջաններուն եւ Ադրբեջանյան շրջաններուն, որ հայկական են եւ այսօր դիտվում են ադրբեջանական։ Իհարկե, այնտեղ շատ հետախրքի շատ հետախրքի դռագներ կան, շատ հետախրքի հյուսարաններ կան որ կարող է հետաքրքել բազմաթիվ հայեր, այսինքն երևի բոլոր հայերին կարծում եմ, քանի որ հայերից քչերն են այդ շրջաններում եղել։ Հետաքրքրականիչ դրվագներ կարող է իհնել այս բաժին։ Այսինքն ուրախ մի դրվագ, որ կյանքի մեջ երևի դա յեզակի դեպք էր, գնացել ենք Վրաստան Քյորոգլու ամրոցի վրա, այսօրվա ճարտարապետ նշանավոր Արտակղուլյանը որ այդ ժամանակ ակունքում ել ինչպես ես այդ քրոլո բերթի վրա արտակղյանն ու վարուժան վարուժանը յարխուշտապարեցին բերթապարի սպի վրա ես նման յարխուշտա ոչ միտեղ չեմ տեսել ու ես հասկացա որ հայերը ամենտեղ են եւ այդ ժամանակ յարխուշտան ինչ չի հասկանում բարի իմաստը մդքուսեր անցում այսինքն արի խշտի դա ռազմական բար է ժամանակած պիտի իմանայի որ դա ոչ թե ռազմական այլ ռազմական եւ սիրո բար է ինչու սիրո որովհետեւ արի խշտի եւ եթե ազատության ես ընチュ դա արդեն սպանություն չի փրկություն է եւ հետո ախալքալակում ենք Եվ մենք մի վարորդ ունենք շատ հայերեն ASCII Սամբելը Մինասյան Սամբելը Ուրեմն ակոգցիներն էին մարուներ լուսահոգի եւ ուրիշ արշավը համbi ուրիշ մարտիկը ընդհանրել եւ մենք ընդհանրապես գնում դիտում էինք սողորում էինք ուսումնասիրում էինք մեր հուշարձանները մեր պատմությունը եւ ուրեմն երկում էին ու չգիտես ինչու մեկելը ընդառապես հաշալ մասնակիցները varchar-ին ասեցին դու երկի եւ շարունակ է, շարունակ 24 դու, 24 դուն, նա երկեց մարգերի օլորը մարգերի օլորը մարգերի օլորը երկը սկսեց եւ շառնակվեց շառնակվեց 24-տուն 24-տուն նա երկեց մարգերի օլորը որը ռադիոյով կամ հերոստատեսությամբ չի ավանդած ինքը տեղում ստեղծagorցից ցահյացեց ոչ միայն հանդիսատեսին Ալոնիս մարոյի պես գիտակ մարդում։ Եվ ահա այդ դարwałը երբեք չեմ մորանա։ Մեր ժողովուրդը ապրող ժողովուրդ է։ Եվ եթե ապրող չլիներ անքան սովորական warlord-ը 24 տուն, որ ասենք դիտվածը 7-8 տուն եւ ոչ ավելի, 24 տուն տեղում ստեղծագործեց եւ երկեց։ Եվ նման հանդիպումներ շատ են եղել։ Ու ասուրվա Իգրանակերտի մոտ աղդամը գնացինք թուրքականերան ու նա գյուղը թուրքական էր վրաններ պիտի խփենք որ մնայինք են եւ ելի մեր արշավախում բնել ընդամի թուրքի գետան քասեցինք միտեղ ցիստուր որ վրանները խփենք վրանները խփեցինք ասաց ամենա լավ տեղը կտանեն իրօք հարմար տեղ էր գնացինք առավոտ զարթնեցինք որ բոլոր վրաններում Հինգից ու թատ օցկար։ Խափել են մեզ турքեր եւ օցերում ես չենք խայթել։ Որովհետեւ մենք հայ ենք օցերնալ երեւի հայ օցեր էին որովհետեւ դա հայկական հող էր։ Եմ ոչ մի օց ոչ մեկից չխայթից։ Հաջորդ օրը մենք գնացինք բարձրացանք Տիգրանակերտի վերևում եկեղեցին երևում է Սպիտակ քարերով։ Դա ինչ որ ոման Քերիմովի Ղարահանքն է որտեղ եւ գտնվում էր իր այդ դաչանը ասեմ, ամառանոցը ասեմ, մոտ 2 կիլոմետր խաղի թարմաներին։ Գնացին հաստատ եկեղեցու մոտ վերանորոգում էին, իհարկե ադրբեջանական ձևով։ Դա սկսեցին ժամանակ, այդ ժամանակ Սամվելը այդքան հայտնի չէր։ MeV իմ հոգևորեն Կարենը որ չկա, որ ինքը ինչ որպես մայր ընտրեց։ Ինքնից կտա մամա ասեց։ Սկսեցին ճապաղրել եկեվեցին եւ շատ շոքոր էր որտեւ օգոստոս ամիսներ։ Ջուր չկար խմելու։ Եվ այնտեղ բազմաթիվ իտալական արծաններ էին դեր, օրինակ Վերատնանդի շրջանը, Դանթալիգերի, կամ ասենք Հոմերոս եւ այլն, եւ իհարկե ադրբեջանական ճաշակով սարկած։ Երեւի ես հաշվեցի մոտ 30 արծան միայն իր արցանը եթե ասենք Հոմերոսի արցաններ, առնվազն նմաներ ռង្կեղցյուրի, կամ ասենք դա ցե Ալիգերի արցաններ կարողա նմաներ գետաձիու մրխության մասին է խոսքը, ու ջուր չկա։ ու մեծ-մեծ բաներ էր դրած իքնայերներ։ Մեկն էլ պահագեր։ Դա ադրբեջաներն էլ թուրքերենի բարբարը։ Եվ եթե ադրբեջանցումը թուրքերենից խոսում, դա շատ մեծ պատիվ է։ Իրենց համար ասեցի մի հատ ճայտի խմենք այսօր, ջուր չկա։ Իհարկե խոսացին ու թուրքերին ներգնեմ։ Մի խոսքով շատ սակարկեցին, ասաց՝ լավ, 3 ռուբլի կտա, դե ժամանակ 3 ռուբլի, 3 ռուբլի է թողեր։ Հիմա խմում ենք բաժակները, ոնց ասեմ, մոխրագույն ասեմ, գոված կան, շատ կեղտոտ էին ու ինչքան է զզվել եր ամենքի մեջը 4-5 հատ ճանչ։ Հիմա էս չայերը խմում ենք ոչ շաքար կա ոչ բան անգույն ժամերով խմում ենք վայ ասում եմ ես քանկից մեջ էսպես համով çայ չեմ խմել ու էս թուրքը զարմացած նայմա երեսիս թե ζίբիլը խմում ե ոնց է համով ասում բայց եթե չխմենք այնտեղ Սամվել Նկարենից չեն կարող çայ բաղել եկել էցին մի խոսքով Սամվել Նկարենը որ եկան ինքը զարմացան çայնիկներն իրենց սամոտի բույնին այնպես վայ çայ Որ որ առաջին բաժակները խմեցին, քրտինքը թափում էր։ Հետո Սանվելոսը յաղգեսի չկեղտու çay էր։ Իսկ մենք չգիտեմ ամեն մեկս քանի բաժակ խմել էինք։ Բայց դեր թուրք է թուրք է։ Հետո որ եկանք հասանք Միգե Չավրի ջրանբարին, Կարենը ասաց ուզում եմ մտնել լողանալ։ Այդտեղ հազիթ թափել ենք, ավտոբուսը հետեւից ջուրեր են կապել, տագիբի բոլ բաթի տակ էինք ես իրան նեղացի ինքը ինձ վերջեական հասցանք իջևան գարեն եկա ոդքերից փաթաթվեց մամկաներես աս այդ բան չէր ասել որ նսի տեղը այս օրն էլ այդպես անցավ մենք մینګեչաուրում չկարողացանք լողանալ որովհետև ուց էին անցած ամեն Ամ արշավից հետո վստանու էին կակեբի բայց 88-ին եմ, 88 եմ մենակ նստել ուཐամքը մեկական մեկուսական օրը մտին ներկազմակերպելու համար։ Դա իհարկե աշխատանքից դուրս էր։ Դեկինք է թի դուք շատ եք ճանաչարթել ինչպես արեմեթյան Հայաստանի դարձկով այնպես էլ դրա մաս հանդիսացող Ջավախքով Արցախով ողջ հայկական դերնաշխարով։ Ողջ չի։ Ո๋չ չեք հասցրել։ Մենք չեմ հասցրել, որովհետեւ եթե թեկուզես փոխվի Հայաստանը փոկրացած, եթե փրենք իր հաշարժաններով, ամրուտներով, բերդերով, բանկերով ամբողջ Ուկրաինան կփակի։ Սա չափազանց ուժի բոլորովի, սա գիտական հիմքեր ունի։ Իսկ առավելցան Հայաստանն մեծ չթողած մարթողի միոսի բանկերի թիվը անցնում է 10-նյակից որ բարձ խմյոսի կամ թադեվոսի араքյալի վանքերը չեն թողու։ Իսկ արդեն Հայաստանում մի թադեվի վանք գնացինք Ռշտունիքուն։ Շատ դժվարությամբ բարձրացանք, որտեղ շատ շոգ էր։ Շոգ, որ ասեմ, ոչ թե 40, այլ 41, 42, գուցե 43 աստիճան։ Մեկ ու կես դուրնեի, ինչեվ տեսածք վերջացած ժվարի բարշան, տղաները շուտ բարշացան։ Ու ճանապարհին շատ ոցեր կային, կարիչներ, սողուններ։ Ու երբ հասանք այդ վանկի Փարիզների տակ, օգոստոս ամսին, օգոստոսի 3-ին։ Ես դիմեմ ցավ եքնի։ Բյուրեղապակուպես Փափանցիկ Սպիտակավուն եւ Ջնցաղիկն։ Դառնելը ուզում էին քաղի դժանագիտները չթողեցի աբսոսացի։ Ինքս էլ ճուզեցի։ Հետո մենք չկարողացանք եկեղեցի մեջ մտնել, որտեղ շատ օծեր կային։ Գերեզմանը բանը շատ պահպանված էր, եկեղեցինլ հնարավոր հնարավորությամբ չափ պահպանված էր։ Նրա համար որ ինչ քանդել էր բնությունն է շատ հերրույեր եւ շատ օծով։ Նման բանքեր մեկ էլ եղելա եղել մեր քรีմոտ որ չկարողացանք վանկը մտնել օցերի պատճառով եւ չենք հանդել թուրքերը օցերից վախենալով նման բաներ քիչ են պատահում եւ այնտեղ այնքան օցառատեր այնքան սողուն առած եւ այդ ծաղիկներից ոչ մեկը ոչ քաղցի ոչ էլ բան բայց որ եկանք համալսարան մենք ունենք ջրայերկրապան շատ նշանավոր գիտնական Վարդ կեսավետիսյանը հիմա չկա։ Իրան պատմեց այդ ծաղկերի մասին։ Ասաց՝ ես քեզ կտանեմ առագած ամենաշուկվարում դու այդ ծաղկերից կտեսնես դրանք ձնծապիկներ չեն։ Դրանք էդելվեյսներ են։ Այսինքն անմեր ծաղկներ, անթարամներ, որ ասաց մենակ հայկական լեռնաշխարումա դու ասեց այդքան որ գնացել է սիփանի վրա չես տեսել, նեմրութի վրա չես տեսել։ Ես մենակ այդ տեղտեսա եւ արագածի վրա։ եւ դա ինքան ցնցողի այդ ծաղիկները ժարմանալի ծաղիկներ են։ եւ հայ ժողովուրդը նման է այդ էդելվեյսներին։ Աստվածաշունչի ադամն ու ሔվան ստեղծվեցին յուրաքանչյուր ներներում որ այսօր թուրքերը բինյորեն ասում երկրորդ քաղաքակրթությունը սկսեց արարատի լանդերին ուրեմն մինչև 15000 տարի առաջ ուրալի չեղի աշվիցցովը մինչև ուրալը ղեղել եւ հիմա արդեն 2010 տարի եւ ավելի 10000 տարի հազար հազարավոր չէ 10000 Արալգետը եւ Կասպիցովը քաշվելա։ Եվ այսօր ծառացում է, քանի որ Կասպիցովը Արալյան, Վանա ու եւ Ուրմիարլիջերը շնչող լճեր են։ Կապված են օվկիանոս հետ եւ ոչ մի գիտնական չի կարող ասել, թե որտեղ է բացառանում միչնում։ Եվ արդյոք լիճը կա Խարակոնիչկյուը, որտեղ ծնվելու Նաիգզարյանը, մի ազերի թուրք գնացին իրանց բակը ասաց դու թուրքերին գիտես իրանք թող գնան նայեն դու տեսած կմես քեզ բանը չիսցալու մի փոքրիկ խաչքարցից տվից ասաց քեզ համար էսի հատուկ թուրքերին պատասեմ նախադասությունը հետո հայլի բո ասաց ազերերենն թուրքեր բաթաճախ միս իսան դայլիք Հայերը նաև այս հնչեղությունը ունի։ Այսուց էս 1900-ն ու Թուրքերը խորտակվել են մենք մարդ ենք։ Մենք աշքայց էստեղ եկել ենք Աթաթուրքի հրամանով 1934 թվական, որը կասեց շատ խաչքարեր կային, ինձ հայցողվեց այս փոքրիկ խաչքարը՝ բահև։ Սա իմ սրբությունն է։ Ես քրիստոնյա չեմ եւ չեմ դառնա քրիստոնյա, ես մուսուլման եմ բայց ես աստծուն հավատում եմ երկնքում մի աստված կա։ Որը մենակ ես չէ եւ իմ նմանները չենք կարծում որ դե երկը մի հոգի ա ղեկավարում։ Աստծուն պետք չի անznավորել։ Ես չգիտեմ աստված Ադամին ստեղծեց եւ այն էլ որպես կլոն կողից ստեղծեց։ Մեթե ես աստվածաշունչը ծ bacaենք։ Կտեսնենք որ Դե յս ու քի կառուցումը շատ ճշգրիտ դրված է։ Աստվածաշունչը ցույց է տալomani դիրքը։ Համենայն դեպս մենք աստվածաստեղծ ազգ ենք։ Մհմ։ Ես ինչքան էլ քլոն եմ ասում, ես քրիստոնյա եմ եույթիամբ, որը զգացի փոلسում։ Վերջին անգամ որ գնացի Կիվի ցամիշ մնայի, վաղter չի մնա, մնում է Երևան դինքի տանը, մի քիչ հրադ դինքի տանը, եւ շատ հետաքրքիր մարդկանց ու բարձր մտավորական միջավայրում։ Մի դա իրական աշխատանք է, զսոսանք չէ։ Գողքից ասում են երանի աչքերի շատ բան է տեսել։ Հոգիս արդյունքներ է տեսել, մեծ սալացել բանը։ Ու այտի առանձին турքեր հասկանում են, որ իրանք մարդ չեն։ Ուրեմն իրանք պիտի գնան իրանք օխոտի ծովի ափեր, իրանք պիտի գնան կամչատկա, պիտի ջահանդան վեց ճերից կներեք կոպիտ խոսքի համար մենք ապրելու ենք։ Դի երկը գտելա որ աշխարհը երկրագունդը այս մոլորակը արևային համակարգում գցե միակ մոլորակը, ես չգիտեմ ուրիշտեղ կա թե կա թե չկա, անկամ Վիկտոր Համբարձումյանից մինչե մարտը չգիտեմ, բայց այստեղ է ընտրել, մեզը ընտրել չէ, մեզ, մեզ մենք ընտրալ ազգ ենք։ Եվ այսօր Ես քաղաքականությամբ գոնե հիմա չեմ զբաղվում, ես patriotism-ից հետո ուրեր չեմ լսում, բայց զբաղվել եմ դրանով։ Իսկ կենտանական աշխարհում մորանիները じゃん զաբակների մեծացում հետո կարող են իր արուտել, բայց արյուցները իրancs ձակերին չեն ուտում։ Տղամարդ արյուցը կարող է ուրիշքին առնել, կներեք, որ անznավորում եմ, կսպանի նրան ձակերին, բայց չուտի, որտեղ արյուցը Մենք հոգով ապրյոց ենք։ Մաչ փափուկ ենք բամբակիպես։ Մենք շատ հանդուրժող ենք, այսքան հանդուրժող լինել չի կարելի։ Դିକինք էդի արեմդյան Հայաստանում շատ է եղել այ վաճառաններում այնտեղ։ Օ՜, լրիվ։ Պարտադիր։ Շատ լավ, ինչ ինչպես այնտեղ վիճակը։ Դասավանդումը, ինչպես է գնալ։ Հիմա ասեմ, տնորենները հայ են։ Փող տնորենները պարտադիր թուրք։ Եվ նրանք բոլորը լրտեսներ են ամեն ինչ անում են հայաթափելու համար եթե ամենասկզբից ես գնում ե 2000 թվականից ենք դասամիջոցին հայերեն են խոսում երեխաները իսկ որ վերջին անգամ գնացի 17 թվականին եւ ես այ անում եւ դադյանում եւ կեդրոնականում թուրքերն էին խոսում դասամիջոցին ճրշումը շատ ավելի մեծ է քան քան Նիկոլայ առաջինի Ալեքսանդր 3-ի եւ Նիկոլայ երկրորդի ժամանակ Հայերը նճասմավացի եւ դպրեվանքը որ գնացել էի մի տղա եկավ աշակերտ ու շատ հուսահատված էր դպրոցի տնօրեն պարոն նշան ազգանունը չգիտեմ թուրքականացած էր ազգանունը մորացել Աշեց տղա դու մուսուլման ես, եկարելի քրիստոնյա դարար, հայը անուն վերցրեցիր կնքվելի։ Չես իմանում, որ թուլացել ես։ Դու հայ ես, մռացել ես։ Դու շուրջ վարդանի թորն ես։ Դու մաշտոցի թորն ես, դու նարեկացի ես, դու ով ես, հայ տղա։ Դրաի արցունքները թափեցին, այսպես բութ մատերով ցենց սրբեց։ Ասեց՝ «Արի, արի» Ես իմ քույր կարտը չեմ համբուրի, վաղը դաս քույր կարտը կհամբուրեմ։ կա Լեզու սպապանց վելիջ։ Հետո գնացի սկյտար գերեզմանոցը։ Ճանապարհը են սարքել։ Վախը սրտներին, նրանք Պետրոս Դուրյանը եւ այլն գերեզմանը չէին կանգնել, հետ էին տվել։ Եվ այնտեղ շատ հետաքրքիր մարդ կան բան բաննի չկան դրանք որպես փաստեր են իհարկե փաստեր են եթե դա հայկական գերեզմանոցին եւ ի պատիվ բոլշահայերի ասեն որ նրանց գերեզմանատները խնամած մաքուր եւ կարքին են իմ ծնողները իմ հարազատները զեյթունում են թաղած ու շատ գրողների տուն եմ գնացել գնացի Երևան կոպելյանի տուն ինքը արդեն շատ ծերացած է Իրատողան իր կյանքի վերջին իր 8 հատորները տպելա։ Ես չեմ ասի որ խորքովա, բայց շատបាន պատմում են իր գործերը Պոլսի կյանքի մասին։ Տարավ իր անցյուն գնացինք իր կնոջ հետ։ Եվ այնտեղ էլ մի նոր բարս սովորեցի, որ այստեղ չի գործածում կանայք չեն օկտագործում տղամարդիկ։ Ու մի նկարչի ծտվեց ասաց Անահիտըս հոս տղայովս ֆեռնավորված էր։ Գիտես, ինչ մեծ պատիվ է կնոջ համար ծեռնավորված է իմ տղայովս, այսինքն հղի էր երեխա էր։ Ծեռնավորված էր ворթովս։ Գիտես, ինչ գեղեցիկ բառ է սա, ինչ ոչ միայն բառ, սա հասկացություն է, հասկանում եք։ Մենք արևմտյան հայերենից դեր արևմտյան հայերենը չկործրած շատ բան ունենք կորցնելու։ Ես ասեցի, չէ, ընդհանրապես փորքահայրը դեր օկտագորտում են արևմտյան հայերենը դա օրիստոկրատ լեզու տակավարական լեզուի նուր մակրո մակու նրանք երբեք նավ չեն ազում ասում են քարիում նրանք երբեք ավտոբուս չեն ազում ասում են ինքնաշարժ եւ շատ նման բառեր որ մենք այսօր կարող ենք օգտագործել օնլայնի գալայի շոուի <mimic> <mimic> Մենք պետք է մակրվենք։ Տեքին քե դիտերևս ձեր խոսքից ելնելով փորձենք իեզրափակել այսօրվա մեր հաղորդումը։ Այ նշում եք բարրերի կարևորության մասին՝ դուք բառարանագիր եք։ Աբրում եք այսքան գրքերի միջավայրում։ Այ որն է եղել ձեր առաջին ցորը եւ ինչպես ստացվեց որ հենց այդտեղից սկսեցիք։ Որոման ես 7-րդ դասարանում մի գիրք անցավ ձերքս, գրադարան 3 գրադարանը ի գրված։ Գերադարանում մի գիրք առա Մարկարիտնի։ Եվ սա հիմնական ռուսական եին, ու ռուսական հեքիաթներին։ Ոն բիջ շատ բանս ովը ծիես։ Հետո երրևի 4-րդ, 5-րդ դարան էի։ Ու 5-րդ դարանում մի դաս անցան քանելուկներ, առածներ եւ ասացվածքեր։ Ինքան դուրս է եկած Ես ասացն որ փոքր տարիքից ասացի, չէ՞ մանկապարտեզից փախա գնացի դպրոց։ Դպրոցի տնորնան մորուս կանչեց ասացի, «Ես երեխա եմ, տարելի փոքր ե»։ Չի կարող։ Իրեն մինչև 14 տարեկան տղաներ կան։ Սրանք էլ հայրեն չգիդեին։ Մաման ասաց, գիդեք ինքը շատ փոքր է, քան էլ շատ է սիրում։ Եվ ասաց, ինքը քունը կտանը, այլ չգա, բայց ինք մի հատ չոր չես տան։ Որևէ մանինչ տահեցին դպրոցը հետո իմացա որ գրադարան կամական գրադարան կար փայտի բարակը գնացի այդ գրադարանը որտեղ աշխատում էր ընկեր ավետիսը եւ փոքրը 5.5 տարեկան է երևի պատոհաներ բարև ձեզ բարև ասեցով կա այնտեղ ասի ես եմ նա չմարց տեսավ փոքրը ծածրի ծից Ապա ասաց աղջիկը, ասաց ասի աղջիկին։ Ասաց բարձրնալ։ Ե բարձը որդեգից այդքան է, եկա ինձ նայ։ Ասաց աղջիկը, դու դվրոց գնում ես, ասի, հա։ Ասաց դու քանի տարեկան ես, ասի, 5 կես։ դու կարթալ գիտես, ասի, այո։ Ես արդեն 4.5 տարեկան ես կարթալ գիտեմ, իղբայրս որ գնա 4 տարեկան է։ Իսկ ոչ 600-ը, 7 տարի ըսոր է, 5 տարեկան ու կարթում եմ։ Այո, չիքը ճիշտ, մեն 5.5 աստղաներին գրադարան չենք գրում, դա փոքր է։ Պետք 7 տարի դլրանանով։ Բայց մինչև լրի 5.5 աստղան դարձան նոր տարու տոնից հետո։ Ինքան գնացի եկա, որ 5.5 աստղան ու անկեր ավետիսն ու անկեր լուսյան ինքս գրադարան դրեցին։ Եվ առաջին ղիրքը որ տվին 3 խոզուկներ ուներ։ Դա իր շեփական նախաձեռնությամբ էր։ եր, Իսկ մայրս ուր շատ լեզուներ գիտեր, իսկ ամբողջ թաղամասը ահվարներ էին։ Իսկ 49 թվին որ աղբարներին աքսորել էին, լիքը տեղացիներ էին դրանցտները։ Ամեն օր թողով գիկ էին բերում, որը մի ռուբլի հարևաններն էին վճարում։ Մաման իրիկունները կարդում էր բոլորի համար։ Եթե լինի իրանք առած չեն կարծած եր։ Գիքորը կարծած հայրըս։ Հայրըս եւ տղամարդիկ հանդուր-հանդուր սկսեցին լացել։ Նրանք բոլորը գտուրացի մնացորդներ էին։ Բոլորը լացեան։ Ու հայրըս արցունքներով արտահացեց։ Ասեմ որ հայրըս ուրիշ հայրըս միջի 29 թիվ լեռների չնիչել։ Ես հասկացա որ ինքս պիտի գարթամ։ Իսկ որ 5.5 տարեկան ես, ես գրատարան գրվելի։ Հաջորդ օրը էլ առա գիրքը հանձնելու։ Ասացին՝ «Ինչի՞ ելեցիք, չես կարդացել», ասեցի՝ «Կարդացիլ եմ, դե պատմեմ»։ Մեծ ոգևորությամբ պատմեցի։ Այդ ժամանակ դե ես չգիտեի, բանասեր վամ։ Հետո այդտեղ ինձ ոնց էր բան, mm -hmm. գյուղ լինի։ Այդ դինքի էդի արդեն իսկ զգացվում էր այդ հակումը դեպի գիրք, դեպի Այդ հակումը կար, բաց նաև ասեմ դեզ որ ես միչեւ մա մաթեմատիկա էի Ա+B քառակուսին երանքնա چاپություն հիմա べるեն քիմիան ես ամեն ինչը հիշում եմ չեմ մոռացել ի՞նչպես ստացվեց որ դա ճիշտ ծեր առաջինն է Ինչեմ կարող أشել Ես վստահ եմ որ մեր հաջորդ հաղորդման ժամանակ մենք անպայման կխոսենք այս մասին իսկ այսօր շնորհակալ եմ ձեզ այսքան Բովանդակալից հարցազրույցի համար Իսկ այս իշեցնեմ Worldstar ն Armenia TV-ի եթերում այսօր զրուցում են են հետ, ենք Վանասեր եւ բարարանագեր Քեյթի Գունդակչյանի հետ կհանդիպենք